Արմրուլ լրատվականին հայտնի դարձավ, որ ազգային ժողովի նախկին պատգամավոր ալրաղացի Լյովիկ անունով հայտնի Լևոն Սարգսյանը դիմել է Հայաստանի Հանրապետության վերաքննիչ դատարան։ Վերջինս պահանջում է, որ վերաքննիչ դատարանը ամբողջությամբ եկանի Երևան քաղաքի դատանի որոշումը, իրեն և Սուրեն Ղազարյանին արդարացնեն կամ գործն ուղարկեն համապատասխան դատարան նոր քննության, կամ բեկանեն 30.06.2022 թվականի դատավճիռը և Լևոն Սարգսյանի նկատմամբ նշանակեն ավելի մեղ պատիժ։ Հիշեցնենք, որ այս տարվա հունիսի 30 Երևանի ընդհանուր իրադարձության դատարանի դատավոր Տաթևիկ Գրիգորյանի նախագահությամբ ալրաղացի Լյովիկը Լևոն Սարգսյանը դատապարտվեց ազատազրկման 9 տարի ժամկետով։ Դատարանն ավելի մեղմ պատիժ սահմանեց, քան պահանջել էր մեղադրող դատախազը։ Նա պահանջել էր Լևոն Սարգսյանին դատապարտել 11-ի Սուրեն Ղազարյանին 9 տարի ժամկետով, իսկ ահա պաշտպանական կողմը միջնորդել էր արդարացնել ամբաստանյաններին։ Իսկ ինչու՞ է մեղադրվում նախկին պատգամավորը։ 2018 թվականին ազգային անվտանգության ծառայությունը հայտարարեց, որ Հայաստանի Հանրապետության մաքսային պետական կոմիտեի նախկին պետ Արմեն Ավիտիսյանի առանձնատան վրա ավազակային հարձակման իրական պատվիրատուն հանդիսացել է Լևոն Սարգսյանը։ Լևոն Սարգսյանին մեղադրանք էր առաջադրվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 175-րդ հոդվածի 3-րդ մասի 1-ին և 2-րդ կետերով, իսկ Սուրեն Ղազարյանին քրեական օրենսգրքի 175-րդ հոդվածի 3-րդ մասի 1-ին և 2-րդ կետերով։ Գործը Երևան քաղաքի դատարանում էր, դատարանը 9 տարվա ազատազրկման էր դատապարտել ալրաղացի Լյովիկին։ Ինչի հետ, ինչպես նկատում եք, նախ պատգամավորը համամիտ չէ և բողոքարկել է այն վերաքննիչ դատարան։ Ինչ է սպասում վերաքննիչ դատարանում, հետևենք զարգացումներին։